Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սանգահարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Թուրքիայի նախագահը Ադրբեջանի ղեկավարին եւ ադրբեջանական ժողովրդին շնորհավորել է Սուրբ Ռամազանի տոնի արդիվ, մաղթելով բարեկեցություն։ Նախագահ Իլհամ Ալիևը իր հերթին երախտագիտությունը հայտնել շնորհավորանքի համար, տոնի արդիվ շնորհավորել Թուրքիայի նախագահին եւ ժողովրդին։ Հերահոսազրույցի ընթացքում պետությունների ղեկավարները քննարկել են կորոնավիրուսի դեմ պայքարի ուղղությամբ կատարված աշխատանքները։ Հնգեցվել է, որ ինչպես միշտ, հայաստանը պահին էլ երկու ժողովուրդներն աջակցում են միմյանց։ Իլհամ Ալիևը եւ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը վստահություն են հայտնել, որ թուրք-ադրբեջանական եղբայրական հարաբերությունները այսուհետ էլ հաջողությամբ զարգանալու են բոլոր ուղություններով։